10 պլյուս կարամ։ Հա, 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 հանգիստ։ Որոշեցի հայտնի դառնամ, որ ինձ քայլեմ ճանաչեն։ Հետո սենց իմ հետ հաշվի նստա, որ ախպեր դու սկի այնց կոմպլեքսներ ունես, որ գլադնի նկար չունես։ Իմ դեմքը նենց հա, որ ես պետք չի գրեմ 18 պլյուս։ Հա, օքեյ է։ Տենց մաքսիմալիզացված վիճակը։ Ես էլ չէի կարող ասեի, դրա համար չօգնեցի քեզ։ Չեք տեսել, որ այդ նեգր երեխեքը պարում են։ Ստաց այդ նեգր երեխեքը որ բա ես ինչ վատ բառ ասեցի։ Ոչ, ես քեզ ներում եմ։ Պարում են։ Այսինքն TikTok-ի միջոցով վաճառում են թմրանյութ, թե Ցույց են տալի այն տեղը, որտեղ դու կարաս ձեռք բերես։ Ալեն Սիմոնյանի հարցազրույցը։ Ինքը ասում է, որ կողմ է լեգալայզին ինչի համար, որ կարողանա պետությունը կոնտրոլ անի։ Այդ առումով ճիշտ է ասում, պրոստը բան է, ես չեմ մտածում, որ իրանք կարան դա անեն։ Ու խլեշոցին գնաց։ Այն ինչ որ ասում ենք ճիշտ է, որովհետև ինքը գալիս է Աստվածաշնչից։ Ուր ես ախպեր։ Ինձ էլ են սկսել ես վերջերս ճանաչել։ Լավ է ախպեր։ Ապա բանը, պրոստը ինձ սխալ են ճանաչում մի քիչ։ Կստացի ես մեծ հաճույքով Թովմաս Առաքելի հետ կխոսեի։ Այդ պլյուսը ստում ես, հա։ Չուռի ընկերդ, ախպեր, չի ուռում ընկերդ։ Ինչ որ քանակի քֆուր միշտ պետք է լինի, ջագում ես, ինքը միշտ փոխվելու է։ Ինչ ուզում ես Ես ճիշտ եմ հասկանում, դու դոմփել ունես տանում խոսակցությունը։ Ասաց հեշտ է խնդցնել, հեսա կխնդցնեմ ձեզ սաղից։ Իմ մոտ մի հատ երեխու ասին, դյադյա քրֆի խնդարած դյադյան նեղ է, Քչերին եմ իրականում սիրում։ Դե Մաքս։ Իրենց նայում են։ Լավ տղու գոնկի մեջից ես վաղուց եմ դուրս ընկել, էլի, իմ վրից երևում է։ Ես տես չի որ իմ թեմաները իմ ուզածով են վերջանում սովորաբար։ Ես կորցնելու բան չունեմ այդ աշխարհում։ Բայց Ձեզ եք։ Որ սես թերթում ես, մեկը քեզ մեկը Թերթում ես, մեկը սես թերթում ես, Լևոն Արքային գիտեք սա։ Ասում է, այ հենց որ դու, որ հիմա նայում ես ու նվերներ զղել, դու քֆուրները ինչ որ բանով փակվել է։ Ոնց ա вообще անցնում քեզ դուր ա գալի։ Դու ինք ես զգացում եմ դու հայկական ստենդափ չես սիրում։ Հակառակը չէ։ Բանով։ TV-ով չեմ սիրում, ես ոնց է։ Ես իրենց նույնիսկ մի քիչ չեմ ընկալում որպես ստենդափի մաս։ Սախի այդ էպիզոդի ժամանակ չէիր Ես ասում եմ, որ Ոնց արել չէր ճիշտ է։ Հովհաննես Դավթյան, չգիտեմ, Գրիկ, նո մարդկանց անուններ եմ տալի, ասում եմ այդ ստենդափը թե չէ։ Ասում է հա, այդ ստենդափ է, իսկ հիմա ասում է չէ, այդ ստենդափ։ Իրանք ոչ մի բան չեն անում, որ ինքը զարգանա ստենդափը։ Իրանք ամեն ինչ անում են, որ իրանք հայտնի դառնան։ Մոտեցումը նենց է, որ եթե մեզնից ինչ որ մեկը հայտնի է դառնում, ես դրան շահում եմ։ Իրանց մոտ տենց չի։ Ես հայկական ստենդափներից որ նայում եմ ու ինձ խնդացնում է այդ Հովհաննես Դավթյանը։ Բարև ձեզ, ընկերներ։ Ծիծաղ են դնում, ոնց որ ասում են խնդա հումոր արեցինք։ Օրինակ ես բերում Հովհաննես Դավթյանը, բայց իր ստենդափի մեջ էլ է սախ այդ զրույցները դրած։ Մերսի շատ որ դուք էլ նայում եք, անպայման բաժանորդագրվեք, լայքեր դրեք, չգիտեմ, շեյր արեք ու կոմենտներ գրեք, թեկուզ վատ, բայց գրեք, Հա, մի բան գրեք։ ակտիվություն է։